Ես Վարդուհի Հարությունյանն եմ, WIP կազմակերպության համահիմնադիր եւ տնօրենն եմ։ Այսօր հրավիրված եմ Մանթաշյանց գործարանների միություն, որպեսի խոսեմ արդյունավետ աշխատանքային սովորությունների մասին։ Վերջին ժամանակներում բավականին ակտիվ ուսումնասիրում եմ մարդկային սովորությունները, ինչպես դրական, այնպես էլ բացասական։ Եկել եմ այն եզրակացության, որ մարդկային վարքագիծը մեծամասամբ կառավարվում է սովորություններով։ Ինչ է սովորությունը։ Մի բան, որ անցած անում ենք, այո։ Սովորությունը այն վարքն է, որը գործողության շատ կրկնողության արդյունքում դարձել է ավտոմատ։ Եթե մարդը մի քանի անգամ ճիշտ գործողություն անում է իր աշխատանքային գործունեության ընթացքում, օրինակ ինքը գայս է գործի, առաջինը բացում է իր մեյլերն աստուկ։ Եթե աշխատակիցը 20 անգամ այդպես անում է, օրինակ, 21-րդ անգամ ինքը ավտոմատ գալիս է, բացում է, սկսում է մեյլը ստուգել։ Եվ եթե սա դառնում է իր մոտ սովորություն, մենք իրան արդեն կարող ենք չվերահսկել։ Պետք է ունենանք հստակ աշխատանքային նկարագիր, job description ասվածը եւ դրա գնահատման մեխանիզմ։ Ուղիղ ասել, հա, այսպես են ակնկալում, որ դες պետք է պահեք։ Օրինակ, հա, աշխատանքային տարածք ուզենք լինի մաքուր ու կոկիկ։ Փաստաթղթերը թղթապանակի մեջ։ Միշտ ուշանում էին, երկու օֆիս ունեն, երկու օֆիսից անդա։ Մի օր ծնունդ գնամ, մի օր կնունդ գնամ, ընկերուս սերը միամյա գնա, բան 10 րոպեին ուշանում, 20 րոպե շուտ հելնեմ այսօր, բա։ Ժողով արեցի, ասի ժողովուրդ, ուրեմն սենց է դրված։ Ինձ էլ չհարցնեք գնամ թե չէ, ինձ տեղյակ կպահեք, բայց րոպեն 30 դրամ է։ 10-ը էլ դրած, իրա գալի գցում էին։ 7 րոպե է ուշացել, գալիս է իրա 210 դրամը գցում գնում է։ Իրանք վերջում իրանք վրա զգացին, թե իրանք ամսվա վեճ ինչքան ու էլ ոչ մեկ չէր դիմում, ոչ ծնունդի հարցով, ոչ 10 րոպե ուշանալ, ես ուշացել հարցը չկար, ինքը չէր ուշանում, որովհետև կորցնում է ինքը։ Ու այդ մեթոդը աշխատեց շատ լավ, շատ լավ։ Շատ մեծ ված սովորություն է ուրիշին մեղադրելը։ Չգիտեմ, դա մենտալիտետի հետ կարելի է կապել թե ոչ։ Անպայման մեղավորներ գտնելը, պատասխանատվությունը սեփական անձի վրա չվերցնելը, նվնվալը եւ պեսիմիստական տրամադրվածությունը։ Իսկ ամբասանքը ինքը սովորությունն է։ Իրա լավ կողմունի, եթե դու վերցնես ասել ինչ որ քեզ պետք է։ Իրոք պետք է լսես, կողա իրոք էս մարդուն նեղացնում են։ Մեկ էլ էտ է լավ սովորություն։ Ես գործ տվող չեմ։ ՄՌԿ մասնակցելի ղեր նպատակը պետք է լինի ինչպես բացահայտելը տվյալ անձի բացասական սովորությունները, այնպես էլ հասկանալը, թե արդյոք այդ անձը պատրաստ է փոփոխվել եւ իրեն հարմարեցնել տվյալ ընկերության կորպորատիվ մշակույթին եւ ընկերությունում գործող սովորություններին։